Սիրելի եղբայրներ, քույրեր, եղել է դեպք, որ մենք եղբայրներով հավաքված զրուցել ենք և ուզեցել ենք որոշել, թե որն է եղել քրիստոնեական պատմության մեջ ամենակարճ քարոզը։ Եվ որոշել ենք, որ ամենակարճ քարոզը բաղկացած է ոչ թե մի բառից, այլ մի տառից։ Եվ եղբայրը ասում էր, որ երբ որ Հիսուսը կանչեց աշադերներին, ասավ գնացեք, ասեք աշադերներին և Պետրոսին, որ կան ինձ հանդիպելու։ Ու դեղ հարց առաջանում, եթե մենակ ասել գնացեք աշադերներին կանչեք, այդքանը հերիք չէր, որ ասենք Պետրոսն էլ կար, բայց այստեղ իրադրությունը ուրիշ էր, սիրելներ։ Պետրոսը իր անձի վրա վստահություն ուներ և Պետրոսին դաստիարակելու համար, սրտով թլպատելու համար Աստված թույլ էր տվել այդ պատմությունը, և Պետրոսը ուրացել էր, լացում էր դառնապես, և երևի անպայման կմտածեր, դե պարզ է աշադերներին կանչի, բայց ես ինչ աշադերդ, պարզ է, որ ինձ չի կանչի, ես ուր աշադերներն ուր։ Այո, Հիսուսը գիտեր այդ մասին և ասեց, գնացեք, ասեք աշադերներին և Պետրոսին։ Այդ «և»-ը թող նստի ձեր բոլորի սրտի մեջ, որ եթե անգամ ուրացած կլնեք, եթե այնքան մեղքեր գործած կլնեք, որ նույնիսկ Տերը կասի, որ դու անշուշտ պիտի մեռնես, բայց եթե ձեր սրդում առաջանա նորից դարձ, որ այս աշխարհը ունայն է և սրա մեջ չկա կյանք, նորից Հիսուսը իր զավակներին հրավիրելուց կասի, կանչեք իմ զավակներին, և քո անունը կտա։ Միայն թե դու պետք ունենաս քուսխալների համար դառնապես լաց զղջում, ինչպես որ Պետրոսը ուներ։ Եվ եթե հակառակորդ ասում է, որ դու արդեն այնքան ես մեղքեր գործել, որ անիմաստ է քո մասին խոսել, դա սուտ է, սիրելիներ։ Եվ մենք ուզում ենք խոսել ստի ու ճշտի մասին, Հիսուսը ասում էր, որ ես եմ ճշմարտությունը։ Պատերացրեք, որ մի մարդ գալիս է ձեր տուն, դեպքեր շատ են լինում, և ձեզ հրավիրում է մի որևէ գործի, ասում է, արի գնանք, ես ինչ տեղը աշխատենք, սենց լավ կլի, սենց կլի, նենց կլի և այլն, բայց հենց որ այդ մարդը տանից դուրս է գալի, դուք ասում եք, այ մարդ, այս մարդ ինչ ստախոս է, ինչքան մարդու է այդպես խաբել, այդպես հրավիրել, բայց հետագայում ես իմ ինչ փորձանքներ ա բերել գլխին, սարսափելի ստախոս մարդ է։ Եթե մենք մարդուն համարում ենք ստախոս, և մի տեսակ այդպես դժվարություն է առաջանում, տհաճություն, բայց ինչքան ահավոր է, սիրելիներ, որ եթե մարդը աստծուն է համարում ստախոս, թող Աստված ողորմություն անի, որ այդ մեղքը մենք չգործենք, և այս է Աստծո վկայությունը, որ Աստված մեզ հավիտենական կյանք տվավ, ու այս կյանքը անոր որդու մեջ է։ Ով որ որդուն ունի, նա կյանք ունի, ով որ որդուն չունի, նա կյանք չունի, ով որ այս վկայությանը չի հավատում, նա Աստծուն ստախոս է համարում։ Մենք Գևորգ եղբոր հետ գնացել էինք մի հատ տուն, բարև ձեզ, բարև, ոնց եք, ինչ կա, չկա, և սկսվեց զրույցը, այս մարդը խոսեց ուղիղ 4 ժամ, և այդ 4 ժամվա մեջ խոսեց մարդկային հարաբերությունների, որ ինքը պետք է սարգավակ դառնար, բայց չոծեցին, որ այս մարդուն ինքը այսքան լավություն արեց, բայց ապերախտ էին, խոսեց, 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 ես ասեցի, ինչքան ժամանակա դու խոսում ես,
Ես նայել էի ժամացույցին, ասա 4 ժամ։ Ասի 4 ժամ 4 րոպե չխոսեցիր քո եւ քո Աստծո հարաբերությունների մասին։ 4 ժամ խոսեցիր մարդկային հարաբերությունների մասին, որովհետեւ դու ընդունում ես մարդոց վկայությունը։ Մարդոց վկայությունը նայա, որ եթե քու ուզածը լինի մարդկային հարաբերություններում, դու երջանիկ կլնես, դու այդ հավատի գերին ես, դու չես հավատում Աստծուն, որ կարևոր չի այդ մարդիկ ինչ են արել, եւ այդ մարդիկ Աստծուց էլ զորավոր չեն, դու Աստծուն չես տեսնում քո կյանքի մեջ, որովհետեւ քո սիրտը մաքուր չի, կեղտոտ է, լցված է մարդկային հարաբերությունների քաոսով։ Սուրբ Տիգն ասում է Երանի նրանց, ում սիրտը մաքուր է, քանզի նրանք Աստծուն կտեսնեն։ Եղբայրներ, քույրեր, մարդու վկայությունը նայա, որ մարդկային հարաբերությունների մեջ է, ինչ կա չկա, դրանից դուրս ուրիշ տեղ կյանք չփնտրեք։ Մարդու վկայությունը ասում է, որ Աստված միայն զորություն է, որը ծառայելու է քո փառահեղ եսին, որպեսզի քո հարաբերությունները մարդկանց հետ լինի այնպես, ինչպես դու ես ուզում։ Մենք կարդում ենք մի հետաքրքիր դեպք Սուրբ Գրքից Սոդոմ Գոմորի մասին։ Սոդոմ Գոմորը հայտնի է որպես անառակության կենտրոն, բայց հոգևոր տեսակետից շատ ավելի հետաքրքիր է Սոդոմ Գոմորը, քան որպես անառակության տեղ։ Սիրելի եղբայրներ, քույրեր, գրված է, ահա Սոդոմի մեղքը այս էր. անիկա հպարտություն, հացի կշտություն եւ անհոգ հանգստություն ունեցավ։ Եզեկիելի մարգարեություն 16:49։ Նորից եմ կրկնում, ահա Սոդոմի մեղքը այս էր. անիկա հպարտություն, հացի կշտություն եւ անհոգ հանգստություն ունեցավ։ Սիրելիներ, եթե Սոդոմում ժանտախ տարածված էր, նրանք կլնեին անհոգ ու հանգիստ պարգեին, այդպես չէր էլի, չէ՞։ Եթե ասենք մի վարակ, մի հիվանդություն տարածված էր, եթե Սոդոմին երկրաշարժ եղած էր, սպասեին, որ հեսա մի հատ էլ կլնի, տունները գլխին կփլվի, ասենք անհոգ հանգիստ կլնեին, իհարկե չէին լինի։ Ես չեմ ուզում հարցը երկարացնել, ուրեմն երբ որ ստեղծվեց մարդու սարքած կոմունիզմը, հացի կշտություն, անհոգ հանգստություն եւ սրդի հպարտություն, որ ինչ որ մեզ պետք է, մենք ամեն ինչ կարող ենք անել, կոմունիզմին հասանք, մեր բոլոր հարցերը մենք լուծեցինք, ինչ եղավ դրանից հետո, ինչով վերջացավ այդ ամենը, այդ ամենը վերջացավ սարսափելի ահավոր այլանդակությամբ։ Մարդիկ են աստիճանի հասան բարոյապես, որ Աստված ստիպված եղավ երկնքից կրակ ու ծծում բիջացնել եւ ոչինչ հասնել։ Ինչու՞։ Մարդը չի հավատում այդ վկայությանը, սիրելիներ, որ կյանքը միայն մարդ Աստված հարաբերության մեջ է, չի հավատում, Աստուն ստախոս է համարում։ Ասում են, մարդը, որ աղքատա, դիշեր ցերեկ մտածում է մի կտոր հաց ճարելու մասին, գնացեք խոսեք մի աղքատ հետ, զրուց արեք, նրա խելքումից նա թե որտեղից մի կտոր հաց ճարի եւ իր երեխեքին կերակրի։ Մարդը մտածում է հագուս ճարելու մասին, բնակարան ճարելու մասին, բայց եթե նա ունի այդ ամեն ինչի մասնա մտածում, եթե այդ ամենը ունի, մարդու հոգեկան դատարկությունը, հոգեկան սովը լցվում է անիրավության եւ անօրինությամբ, բոլոր բարոյական օրենքները խախտելով, եւ մարդկությունը վերածվում է Սոդոմ Գոմորի, որովհետեւ երբ որ Աստված վկայում է, որ նա ով որ որդուն ունի, կյանք ունի, նա ով որ որդուն չունի, կյանք չունի, մարդկային հարաբերությունների մեջ քո բոլոր պրոբլեմների լուծումը իրենից կյանք չի ներկայացնում, դու մնում ես մարդկային հարաբերությունների ստրուկ։ Ամերիկայում ես եղբայրներին հարցնում էի, «Էսով են էս մարդիկ»։
ասում է սրանց պետությունը փողել է տալիս, հոմլեց են կոչում, սրանք սորել են, եղբայր ջան, փողոցներում են քնում, թղթից եսի ինչեր են սարքում, յաշիկներից ու քնում են, իրանց դուր չի գալի, որ տանը քնեն, եղբայրներ, քույրեր, Աստված ասեց, Հիսուս ասեց, երբ որ աղոտ կանեք, մտիր քու ներքին սենյակը, Եվ դուրը ներսից փադի, որ մարդ-մարդ հարաբերության ոչ մի շշուկ չլսվի, որովհետև Աստված շատ մեղմ ձայնով է խոսում։ Մարդկային հարաբերությունների հանդեպ հավատը մարդոց վկայությունն է, բայց Աստծու վկայությունն ավելի մեծ է։ Եվ աշխարի ոչ մի ուսմունք, ոչ մի աղանդ, ոչ մի մոլորություն չի կարող եւ չի դուրս գալիս մարդկային հարաբերությունների կաղապարից։ Եթե մենք լսում ենք քարոզ, որ ասու վախը պետք է մերժել, դրանից հետո Աստված մեզ սիրում է, մենք պետք է ամենամեծ դղյակը ունենանք, ամենաթանկ ավտոմեքենան ունենանք, բրիլիանտներ ունենանք, պաշտամունքի տեղը պատի վրա գրում են «Ձենդի լետյադ վոզդուխը իխնադը տոլկը սաբիրած»։ Եղբայրներ, քույրեր, ուրիշ բան է, որ մենք սովորական ուտելու հաց ունենանք, որ սովից չմեռնենք, ոնց որ Հովհանես Մկրտիչն էր ասում, եւ հանդերձ ունենանք, բայց եթե մենք ուզում ենք ունենանք ամենաշթեղ ավտոմեքենան, ամենաշթեղ դրյակը, մենք պետք է ամենահարուստը լինենք քարոզում են։ Ինչ է նշանակում հարստություն, սիրելիներ։ Գիտեք ինչ անշանագում։ Այդ մարդկանց ուղեղը ենքանա մթագնած, որ էլեմենտար լոգիկան չի գործում, որ շրջապատից ծայրահեղ տարբերվող հարստությունը նորից ստեղծում է մարդ-մարդ հարաբերություն, որտեղ ես այս մեքենան ունեմ, իսկ դու չունես, ես այս դղյակ ունեմ, իսկ դու չունես, որ ես թեզանից բարձր եմ, որ ես թեզանից տարբեր եմ, սա ներգայացմա որպես օրհնություն Աստծու, սա իրականության մեջ ըստրգության ճիչ է։ Հռոմեական ըստրուգների վզիտ օղակ էին գցում, վրեն համար էին կերում, նրանք զզվում էին այդ օղակներից, ահավոր ձևով աշխատում էին, թե ոնց անեն, որ այդ ստրգությունից փախնեն։ Եվ մենք կարդում ենք, որ մի ստրուկ փախել էր Փիլիմոնի մոտից, այդ էլ հանդիպել էր Պողոսին և ապաշխարել էր, փախնում էին ստրուկները, բայց այսօրվա ստրուկները այդ իրանց վզին գցած օղակը համբուրում են, ասում են, Աստված մեզ տվել է հարստություն, դղյակ, բրիլիանտ, մենք որ Աստծու զավակ ենք, ամենահարուստը պետք է լինենք, չհասկանալով, որ այդ հարստությունը ընդամենը մարդկային հարաբերությունների մեջ երևալու միջոց է, ուրիշ ոչինչ, իրանք համբուրում են այդ օղակները ստրկության։ Բայց Հիսուսը էլ էլ ասում է, որ մեծ գնով ծախու առնվեցակ մարդկանց գերի մի լինեք։ Սիրելի եղբայրներ, քույրեր, կհնարեն դեմոկրատիա, թե դիկտատուրա, մարդկային հարաբերություններն են դրանք, երբ որ Ներոնը դիկտատոր էր, նա իրան հայտարարում էր երգիչ և առաջի տեղ ներգրավում մրցումներուն, երբ որ չկա դիկտատոր, կա դեմոկրատիա, հավաքվում են ճաշի սեղանի մոտ, ստրա տենածն են խմում, նրա տենածը նրա, իրար կյանք են բաժանում և ասում են վերջացավ։ Եվ ինչն ան իրանց երազանքը, մարդ իրա սրտից խոսում է, երկրին խաղաղությունը լի, հաջողությունը լի, հացին առատությունը լի, առողջությունը լի, և մենք էլ սեն սեղաններից անպակասել ենք, ուտենք, խմենք և ուրախանանք։ Այս հոգեբանությունը բացառում է, չի հասկանում, որ այդ ջուրը խմելուց նորից կծառավեն։ Կկա մի օր, որ այդ ամեն ինչը կլի, բայց չեն ուրախանա։ Մեր Բանաստեղծը ասում էր, այդ ճոխ սեղանի մոտ նստած սոված կմնաք։ Ես ձեզ ասում եմ, ասում էր, կկա հոգուսով, և դու կքաղցեք,
ճոխ սեղանի մոտ, ասում է լրբենի ծաղրով արհամարեցիք հոգու, վար, զեղմունք, միտք ու երազանք, նյութի տաճարում հարբած պարեցիք, մոռանալով վսեմ անհունի տենչանք։ Վանաստեղծը հասկանում էր, որ մարդկային այդ սովորական մարդկային հարաբերությունների պրոբլեմները լուծվելուց հետո հացի առատության, առողջության, խաղաղության, այդ բոլոր հարցերը լուծվելուց հետո մարդը նորից սոված կմնա, որովհետև մարդու հոգ ինքնշտանում է միայն երկնքից իջածածով։ Եվ եթե մենք մեզ համարում ենք հավատացյալ, մենք պետք է հավատանք և քննենք, թե մեր հոգին երբ է իրան ուրախ զգում, ներքին սենյակի մեջ, երբ որ ոչ մի ծափահարող չկա, թե ամբոխի մեջ, երբ որ ներքին սենյակում դու կլսես Քրիստոսի մեղմ ձայնը, և կասես փառք ես Տեր, այդ եւ ինձ էլ ավերաբերվում անկախ նրանից ինչքան եմ մեղանչել, բայց դու որ կանչում ես, իմ անունն էլ ես տալիս Պետրոսի նման փառք ես, և երկնքից իջած հացը դու կուտես ու կկշտանաս, և կհասկանաս, որ մարդ-մարդ հարաբերությունները մարդոց վկայությունն են, դրա համար էլ նախապատրաստում են ների գալուստը։ Ինչ կլնի այն ժամանակ? Խաղաղություն, ապահովություն, հացի կշտություն, ահա և ինչին, որ մենք երազում էինք։ Սիրելի եղբայրներ, քույրեր, Ավետարանը վկայում է, որ Պողոս առաքյալը ասում է, հիմա ես մարդկանց եմ հաճեցնում, թե Աստծուն։ Եղբայրներ, քույրեր, այն Ավետարանը, որը հնարել է մարդը, նա հաճեցնում է մարդուն, այն Ավետարանը, որ երկնքից է իջել, հաճեցնում է Աստծուն, մարդու մեջ մեղքի բնություն կա, երբ որ մեղքի բնության դեմ խոնարհվում են, ազատ ես, դու ինչ ուզում ես արա, այդ Ավետարանը հաճեցնում է մարդուն, բայց Պողոսի քարոզած Ավետարանը հաճեցնում էր Աստծուն, ասում էր, որ քո մարմնեջ բնակվող մեղքի բնություն կա, որ դու պետք է դարձի կաս, որ հրաշք պետք է կատարվի, Քրիստոս պետք է բնակվի քո մեջ, և դու քեզ ազատի մեղքի և մահվան գերությունից, քեզ պետք է Փողոցից տուն տանի, տարից քո ներքին սենյակը, որովհետև քո դրոշի վրա սերա, ասում է երկերքոցում, այո, մենք անկեղծ պետք է լինենք, մենք հավատում ենք Աստծո վկայությանը, թե չենք հավատում, թե ընդամեն Աստված մի զորություն է մեզ համար, որը պետք է ծառայի մեր մարդկային հարաբերությունների մեջ, մեր փարթին հասնելու, մի մատերիալ է մեր արցանը կառուցելու համար, թե կյանքը հավիտենական։ Տար ինձ քո ներքին սենյակը, ասում է երկերքոցում, քանզի քո դրոշին վրա սեր էր։ Մենք պետք է հավատանք երեխայի նման, որ պետք է մտնենք ներքին սենյակը մեր հոգու սիրեկանի հետ, Հիսուս Քրիստոսի, և մենք պետք է ներքին սենյակում դուրը փակենք, որ ոչ մի մարդկային հարաբերությունների ձայն չլսվի, ոչ անարգանքների, ոչ ծափերի, և այդ ներքին սենյակում պետք է զրուցենք կենդանի Աստծու հետ, և մեր սիրտը պետք է լցվի իր Սուրբ ներկայությամբ, սա երկնքից իջած Ավետարանն է, և երբ որ Քրիստոս կբնակվի մեր մեջ, մենք հեշտությամբ կտեսնենք, որ պահպանվում է օրենքները, այ քեզ հրաշք, այն օրենքները, որը շատ դժվար էր և անհնար, և որ Սատանան օգտագործում էր մեզ համոզում քեզ գողություն անելու, հանգարց տեսնում ենք, որ մենք նվիրվել ենք իրան որպես կենդանի զոհ, Քրիստոս ապրում է մեր մեջ, հաղթելով մեղքին ու աշխարհին, ամեն, աղոթենք, փառք ես Տեր Աստված։